Մխիթար Գոշ հայ ռուսական համալսարանի հենակետային վարժանի սաները, որոնց համար կարևոր է ոչ միայն առարկայական գիտելիքների առատությունն, այլև քրիստոնյա մարդուն անհրաժեշտ հոգևոր դաստիարակությունը, իրենց ուսուցչուհու Ռուզաննա Մելքոնյանի նախաձեռնությամբ Սուրբ Հարության համակարգային հոգևոր տոնախմբությունների շարքը լրացրեցին իրենց անկեղծ ելույթով։ Քրիստոս հարյավ իմեռելոց, հրաշափառ այս ավետիսը, խոսքի ամբողջական խորքն ու խորհուրդն այսօր գուցեև այս երեխաների համար ամբողջովին բացահայտված չէ, սակայն մի կրթարանից, ուր ուսուցման ու դաստիարակության մանկավարժական առաքելության առանցքում ընկած են գիտելիքը, սերը, ուշադրությունն ու հետևողական աշխատանքը, կարելի է վստահանալ, որ մեծ կյանք կմտնեն ազգին իրապես արժանի զավակներ։ Բենական եկեղեցի, որի մութ ու խնկաբույր խորաններում մեկը մյուսի հետևից բոցաբարում են հույսի, հավատի, սիրո մոմերը։ Հիսուս Քրիստոսի կյանքի ամբողջական վերարտադրությունը բեմում է։ Աշակերտներից մեկը մարմնավորում է Սուրբ Աստվածածնի կերպարը, մյուսը նրա ամուսնու, Հովսեփի ապրումներն ու պարկեշ կենսակերպը։ Սեղանի շուրջ 12 աշակերտները կան, մատնի Չուդան, ապա ամենասրտառուժ տեսարանը։ Տանելով իր խաչը, Քրիստոսը բարձրանում է լիառը չարչարանած, այնպես անտրտունջ, այնքան խոնարհաբար, քանզի հոր հրամանով նա գնում է իր արյամբ լվանալու մարդկության մեղքերը։ Աչից պես թեյան սեով վերերեն, ծախից բազմաչակ հերով վերերեն են, աչևում նրանց մակում գեղաչի, կրկերում նրանց խաչ տերունական, ձերքերում կնար և սահուասարան, որ երկելով ասում են, պարկ Քրիստոսի ամենազոր հարությանը։ Գերմանը չէ կարող նրան հավիտենական և զոր ուժերից մեջ ամփոփել, հարության ապետից զհրճվանքի թևերով կարածվել և արձականպես ամենուր։ Եվ մինչև օրս աշխարհը չորսայելում տարածվում է հուսադրիչ ու կենսագրու լուրը։ Աշակերտներն անկեղծ վարպետության բեմից կրկին ավետում են. Քրիստոսը հարություն է առել մահացածներից։ Ցնծացեք, քանզի Աստված կրկին իր մոտ կանչեց միածին որդուն, մեղսակիր մարդկությանը թողնելով նրա երկրորդ գալեստյան սպասումը։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Զատկի տոնը ողջ քրիստոնյա ժողովրդի ամենասիրելի տոնն է։ Հենց զատիկի խորհուրդը Քրիստոսի հարությունն է, որ Քրիստոսի այլամբ հեղեղեց, մաքրեց մեզ մեր մեղքերից ու մահից, իշխանություն մաքրեց ու տարավ դեպի առաստված։ Հիմնական մեր հարության խորհուրդը հենց զատկի այս է, ու մենք է ցանկացանք, որ այս խորհուրդը ավելի սեր մանենք երեխաների մեջ, որ սեր հարգանք տարածենք, ասենք, մեր եկեղեցու, մեր հավատքի նկատմամբ։ Պարոն Աստուծո, այսօր Մխիթար Գոշ քոլեջի սաները մի գեղեցիկ միջոցառում են կազմակերպել և իրենց բոլոր ներուժը դրել են, որպեսի իրոք հարության խորհուրդը իր արժեքն ու իմաստը պահի ու պահպանի մեր սերունդների մեջ։ Իսկապես, հսկայական ջանադիր աշխատանք էր կատարվել մանուկների ներսում դնելով աստվածաշնչյան սերն ու կազմակերպչական ջանքերը, իրենց ծնողներին և ուսուցիչներին փոխանցելով նրանց դաստիարակության առաջին պտուղները։ Ոչ իմ ժողովուրդ, դու պիտի ապրես, բայց ոչ այան դեմ այուն թափելով և մահվան դիմաց մաս սայմանելով, ոչ ուրիշ է քո հատուցման ուրին, քեզ կյանքի ուրիշ ճամփա է տրված, դու պիտի վրեժ առնես դարերից, ապրելով համար հազարապատիկ, ավերումի դեմ քո ստեղծելով, ավեր բանի դեմ քո երևանով, հանճարի լույս աշխարհին տանով, քո սեքսարյանով, խաչատրյանով, դու պիտի ապրես այսպես, սրանցով։ Հրայր Հակոբյան, Կամոց Ատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։